Սկսենք, սկսենք, ժողովուրդ ջան, սկսենք։ Հարգելի լրագրողներ, շնորհակալ եմ, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ արձագանքել եք մեր հրավերին եւ այսօր պատրաստ եք միասին քննարկել այն թեման, որը որ մենք առաջարկում ենք այսօրվա հանրային քաղաքական դիսկուրսում որպես կարևոր թեմա։ Ինչպես գիտեք, վերջերս կայացած Հանրապետական կուսակցության համագումարի ընթացքում նախագահ Սարգսյանը, հիմնավորելով կուսակցության կողմից խորհրդարանական ընտրություններին չմասնակցելու որոշումը, միաժամանակ նաև կուսակցության անունից մի քանի ծրագրային առաջարկ հնչեցրեց ուղղված իրական ընդդիմությանը, եւ այդ առաջարկությունները բնականաբար ոչ միայն քաղաքական հայտարարություններ են, այլ նաև գործնական հեռանկար ունեցող մոտեցումներ, որոնց ընթացքում մենք փորձելու ենք մեր լուման ներդնել ընդդիմության հաղթանակում։ Այդ չորս առաջարկություններն էին. առաջինը մեր ծրագրային մշակած պոստ Նիկոլ շտեմարանի տրամադրումը ընդդիմադիր կուսակցություններին, նրանց, ովքեր կհետաքրքրվեն։ Երկրորդ առաջարկությունը վերաբերում էր քաղաքական եւ միաժամանակ բարոյական հայտարարագրին, կախված այն հանգամանքի հետ, որ ոչ միայն կուսակցությունները ընդդիմադիր, այլ նաև իրենց ցուցակում ներառված առաջին 30 համարները կվերցնեն իրենց վրա նաև անձնական, բարոյական, բացի քաղաքականից, պարտավորություն որևէ կերպ չհամագործակցել Նիկոլ Փաշինյանի կուսակցության հետ հետընտրական շրջանում, բնականաբար ավելի կարևոր է։ Մեր երրորդ առաջարկությունը վերաբերում էր մասնակցության արշավին, որը իրականացվելու է «Գնա, որ գնան» կարգախոսի ներքո, այսինքն գնա ընտրությունների, գնացեք ընտրությունների, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գնա, հեռանա։ Եվ չորրորդ առաջարկությունը վերաբերում էր Երևանում մոտ օրերս կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին։ Նախորդ երեք, այսինքն մենք թվարկած չորս առաջարկություններից առաջի երեքի հետ կապված աշխատանքները համապատասխան ընթանում են եւ այդ ուղղությամբ նույնպես մենք մեր խոսքի տերն ենք։ Այսօր ուզում եմ ավելի շատ ձեր ուշադրությունը գրավել, սևեռել Եվրոպական քաղաքական համաժողովի հետ կապված մեր առաջարկությունների վրա։ Ինչպես գիտեք, Եվրոպական քաղաքական համաժողովը լուրջ, շատ լուրջ միջազգային կլասի քաղաքական միջոցառում է։ Այդ ձևաչափը ստեղծվել է 2022 թվականից։ Իհարկե, հայկական իրականության մեջ այն ունի շատ բացասական կոնոտացիա ինքնին, հիշեցնեմ, որովհետև 2022 թվականի հոկտեմբերին էր Պրահայում, երբ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց, համաձայնեց այն դիրքորոշման հետ, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում եւ Արցախից հրաժարվելու քաղաքական վերջնական, այսպես ասած, իր հայտարարությունը տեղի ունեցավ Պրահայում Եվրոպական քաղաքական համաժողովի շրջանակներում։ Իհարկե, կարող ենք այդ համաժողովը այդ պատճառով չսիրել, բայց չի կարելի երևի քննադատել կամ չսիրել պրոսպեկտը, ինչա թե այդտեղ խմած ժամանակ մեքենան վարի ես տվել։ Այդ պրոսպեկտը մեղավոր չի, որ քո վարորդը եղել է հարբած։ Նույնը այստեղ է, քաղաքական համաժողովը եվրոպական մեղավոր չի, որ մեզ ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, մեղավոր այնքանով, որքանով այդ քաղաքական լիդերները եվրոպական օգտագործում են Նիկոլի գործոնը ընդդեմ փաստացի հայկական շահերի եւ հայ ժողովրդի շահերի, առաջնորդվելով սեփական գերակայություններով, բայց համաձայնեք, որ մեր մեղադրանքի առաջի թիրախը այդ իմաստով եվրոպական առաջնորդները չեն, որքան Հայաստանը ներկայացնող ռեժիմը եւ ինքներս մենք, որովհետեւ հանդուրժում ենք այդ ռեժիմի առկայությունը առ այսօր։ Ինչևէ, ինչու են գալիս Երևան։ Գալիս են Երևան պարզ պատճառով։ Եվրոպական քաղաքական համաժողովի այդ անդամ են ինչպես ԵՄ անդամ երկրները, այնպես էլ ոչ ԵՄ անդամ երկրները։ Ոչ ԵՄ անդամ երկրները ներառում են ոչ միայն հետսովետական երկրները, ինչպիսին Ուկրաինա, Մոլդովա, Վրաստան, Հայաստան եւ այլն, այլ նաև Բալկանյան երկրներ, Թուրքիա եւ երկրներ, որոնք Եվրոպա են, բայց ԵՄ անդամ չեն, քաղաքական իմաստով Նորվեգիա, Իսլանդիա, Մեծ Բրիտանիա եւ այլն։ Եւ քաղաքական այդ մարմինը տարին երկու անգամ գագաթաժողով է անում։ Մի հատը անում է ԵՄ շրջանակներում, մի գագաթաժողով, մյուսը անում է ոչ ԵՄ շրջանակներում։ Հիմա նախորդը եղել է Դանիայում, ԵՄ սահմաններում, գալիքը պետք է լիներ ԵՄ սահմաններից դուրս։ Այս սա մանրամասնում եմ, որպեսզի մենք հասկանանք նաև տրամաբանությունը եւ այդ գործողությունների եւ մեր առաջարկվող ծրագրի։ Երբ որ եվրոպական առաջնորդները որոշում կայացրեցին համաժողովը հենց այս ժամանակահատվածում կազմակերպել Երևանում, ակնհայտ է, որ չեն առաջնորդվել պարզապես մի հատ ԵՄ, մի հատ ոչ ԵՄ սկզբունքով, այլ որոշել են գալ հենց Երևան, հենց այս օրերին, որպեսզի իրենց քաղաքական աջակցությունը հայտնեն Հայաստանում գործող դավաճանական ռեժիմին։ Եվ սա է Երևանում այս օրերին կազմակերպվելիք Եվրոպական քաղաքական հանրույթի համայնքի գագաթաժողովի բուն ուղերձը, ինչը կտրականապես մերժելի է որպես երևույթ, որովհետև ակնհայտ է, որ իր մեջ պարունակում է նախընտրական միջամտության հստակ էլեմենտներ, անգլերեն դա կոչվում է electoral interference։ Այն ինչ որ եվրոպական համայնքը մշտապես քննադատում է այլ երկրների պարագայում, օրինակ մեղադրում է Ռուսաստանին Մոլդովայի ընտրություններին միջամտելու կամ Թուրքիային Բալկանյան երկրների ընտրություններին միջամտելու, ինքը անում է Հայաստանում։ Այսինքն լավ է, այս ձևաչափը լավն է, այս ձևաչափը պետք է մի օր գար Հայաստան, վատ է, որ գալիս է հենց այս ժամանակահատվածում եւ հենց այս մտադրությամբ։ Այսինքն լավ բանը վատ առիթով մեզ վրա փորձում են փաթաթել, եւ սա իհարկե մերժելի է որպես քաղաքական որոշում եւ մոտեցում։